ձեզ։ Իրավունք թերթը յուրաքանչյուր տարվա ընթացքում շարունակելով իր լավագույն ավանդույթները, ուշի ուշով հետևելով մշակույթի բոլոր բնագավառի ներկայացուցիչների աշխատանքը, տարվա ավարտին հաշվի առնելով ընթերցողների կարծիքները, ընտրում է տարվա լավագույններին եւ վատագույններին։ Այդ արդիվ այսօր լավագույնի պատվոգիրը պատիվ ունենք հանձնելու Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնորեն, գեղարվեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանին։ Իրավունք թերթի կողմից 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն գեղարվեստական ղեկավար ճանաչվելու կապակցությամբ հայ օպերային եւ բալետային արվեստը զարգացնելու եւ միջազգային հարթակներում ներկայացնելու համար։ Շնորհավորում եմ։ Ой, спасибо огромное. Շատ-շատ-շատ շնորհակալություն. Это очень приятно, очень красиво. Ну и приятно, когда работа как-то оценивается СМИ не только публикой, так как СМИ тоже очень важно, когда понимают, что мы делаем, и помогают нам делать то, что мы делаем. Так что мы это делаем вообще для всего народа. Так что и СМИ тоже считаются частью этого народа. Так что я очень рад. Еще раз спасибо вам огромное. Спасибо.